Շարունակում ենք աշխատանքը առաջին լրատվականի ուղիղ եթերում, առաջարկում եմ ծանոթանալ թարմացվող լրահոսին։ Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերում նախորդին տեղի ունեցած ցավալի միջադեպերը որոշ ստորաբաժանումներում կարգապահության, ինչպես նաև առանձին զինծառայողների բարոյահոգեբանական ոչ պաշտաճ մակարդակի հետևանք են։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այս մասին ասել Սյունիքի մարզ կատարած աշխատանքային այցի ընթացքում։ Հիշեցնենք, Կապանի և Մեղրի զորամասերում երկու զինվորներ էին մահացել։ Լսելով միջադեպերի վերաբերյալ պատասխանատու սպաների զեկույցները, պաշտպանության գերատեսչության ղեկավարը զորամիավորման հրամանատարին տվել է ցուցումներ և հանձնարարականներ, նմանօրինակ դեպքերը բացառելու նպատակով անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկելու վերաբերյալ։ Աշխատանքային այցի ընթացքում Սուրեն Պապիկյանը եղել է նաև ներքին հանդ համայնքին հարակից սահմանագոտում, որտեղ զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Արտակ Բուդաղյանը ներկայացրել է տվյալ հատվածում առկա իրավիճակը։ Հայաստանը բարելավել է դիրքերը մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարում։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի նախագահությամբ այսօր տեղի է ունեցել Հայաստանում մարդկանց տրաֆիկինգի և շահագործման դեմ պայքարի հարցերով խորհրդի նիստ։ Չնայած ոլորտում գրանցված առաջընթացին, Հայաստանի առջև ծառացած մարտարավերներն ուղղորդում են մեզ առավել մեծ ջանքեր գործադրել և առավել ակտիվ գործունեություն ծավալել դիրքերը բարելավելու ուղղությամբ, նշել է Հայաստանի փոխվարչապետը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Բրյուսելում հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Միրչա Ջուաննայի հետ։ Քնարկվել են տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր, հաղորդում է արտգործ նախարարությունը։ Միրզոյանը ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում և Լեռնային Ղարաբաղում առկա իրավիճակը, Ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքերը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելուն ուղված գործողությունները, քաղաքացիական բնակչության նկատմամբ հոգեբանական ճնշումների գործադրման փաստերը։ Միսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգները Հայաստանին և Ադրբեջանին կոչ է անում ակտիվացնել դիվանագիտական ջանքերը հասնելու բոլոր խնդիրների համապարփակ լուծմանը։ Պաշտոնական Վաշինգտոնը պատրաստ է աջակցել Երևանին և Բաքվին այս հարցում։ Դեսպանատնից այսպես են պատասխանել ազատության հարցին, թե ինչ դիրքորոշում ունի Միացյալ Նահանգները Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվելիք խաղաղության պայմանագրի բանակցությունները Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մանդատ ունեցող Միսկի խմբում քննարկելու առաջարկին։ Պաշտոնական Երևանը հիշեցնենք, այդ հարցով 4 օր առաջ է դիմել Միսկի խմբի համանախագահությանը։ Արդյոք առաջիկայում նախատեսված է Միսկի խմբի համանախագահների այդ տարածաշրջան, Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատնից այս հարցին էլ պատասխանել են շատ հակիրճ, որևէ նոր բան չեն կարող հաղորդել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովն էլ հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի արտգործ նախարար Ժան-Իվ Լե Դրյանի հետ։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ կողմերը քննարկել են տարածաշրջանում առկա իրավիճակը, այդ թվում ԵՌԱԿՕՄ հայտարարությունների իրագործումը։ Նախարարները բարձրացրել են նաև Ադրբեջանի կողմից ներկայացված 5 սկզբունքների հարցը։ Լե Դրյանը հայտարարել է, որ Ֆրանսիան աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին, հայտնում է ադրբեջանական կողմը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն հերթական անգամ կեղծ տեղեկություններ տարածել։ Մարզիկների հետ հանդիպմանը նա ասել է, թե իբր 2020 թվականի աշնանը Ադրբեջանը պահպանում էր ռազմական գործողություններ իրականացնելու բոլոր կանոնները և չէր կռվում խաղաղ բնակչության դեմ։ Ադրբեջանի ղեկավարը նշել է, թե պատերազմի ընթացքում հայ խաղաղ բնակչության շրջանում 30-ից պակաս զոհ է եղել։ Դա էլ այն պատճառով, որ այդ խաղաղ բնակիչները մասնակցել էին մարտերին, լեկտիաբար հայտարարել է Ալիևը։ Ռուսական զինված ուժերը 6 հրթիռ են արձակել Լվովի ուղությամբ։ Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբի փոխանցմամբ արձակվել է 6 թևավոր հրթիռ, որից 2-ը ոչնչացրել են հակաօդային պաշտպանության համակարգերը։ Մյուս հրթիռներն ընկել են Լվովի մարզի օդանավակայանի տարածքում խոցել ինքնաթիռների վերանորոգման գործարանը։ Հարվածներից ավերվել են շինություններ։ Ըստ քաղաքապետ Անդրեյ Սադովիի, գործարանի ակտիվ աշխատանքը նախապես դադարեցվել էր, ուստի տուժածներ չկան։
Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունն ամփոփել է ռազմական իրավիճակը Ուկրաինայում։ Բրիտանական հետախուզության թարմ տվյալներով ռուսական բանակը նախկինի պես խուսափում է դժվարամատչելի տեղանքներից, վերահսկողություն չունի օդային տարածքի նկատմամբ և խնդիրներ ունի տեղաշարժի առումով։ Զորքի առաջապահ ստորաբաժանումները սնունդի և վառելիքի սուր կարիք են զգում, իսկ ուկրաինական զինուժի անդադար հակահարձակումները մատակարարման շղթայի վրա ստիպել են ռուսներին զգալի ուժեր կենտրոնացնել թիկունքն ապահովելու համար։ Ուկրաինական բանակը գերեվարել է ռուսական բանակի նորանոր ժամկետային զինծառայողների կեսգիշերային իր ուղերձում, այս մասին ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նրա խոսքով գերիներից շատերը հրաժարվում են վերադառնալ Ռուսաստան։ Մենք տեղեկություններ ունենք, որ ռուսաստանյան զինվորականները պատերազմին մասնակցելու համար վարձկաններ են հավաքագրում այլ երկրներից, կեղծիքով զինծառայության կանչում երիտասարդների, ասել է նախագահն ու դիմել ռուս զինվորների մայրերին։ Каждая мама, которая знает, что ее сына отправили на войну против Украины, должна проверить, где ее сын. И особенно те, кто не может связаться со своими детьми, кому сказали, что их дети погибли и не вернули тела. В интернете есть номера, по которым вы можете обратиться и узнать, что же на самом деле с вашими детьми. У нас не было расчета взять тысячи пленных. Нам не нужны 13 или сколько угодно еще тысяч убитых российских солдат. Не нужны. Мы не хотели этой войны. Мы хотим только мира. И мы хотим, чтобы вы любили своих детей больше, чем боитесь своей власти. Սուրբ Պատրիկի օրվա նվիրված իր ելույթի ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Պուտինին անվանել է արյունոտ բռնապետ, իսկական ավազակ, որն անբարոյական պատերազմ է մղում Ուկրաինայի ժողովրդի դեմ։ Նախագահն ասել է, որ իրենք իրական պայքար են մղում ինքնակալության և ժողովրդավարության միջև, ինչպես նաև ժողովրդավարությունները պահպանելու համար։ Բայդենի դեպ այսօր հեռախոսազրույց ունենալու Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հետ մտքեր են փոխանակելու ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ, քննարկվելու է նաև Միացյալ Նահանգների և Չինաստանի միջև մրցակցության կարգավորման առնչվող հարցեր և այլ թեմաներ։ Իր հերթին Չինաստանի արտգործնախարարությունը հաղորդում է, որ երկու առաջնորդները քննարկելու են Չինաստան-Նահանգներ երկկողմ հարաբերություններն ու ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ասել է, որ պետք է պատրաստվել Եվրոպայում պատերազմի, կոչանելով եվրոպական երկրներին ավելացնել ներդրումները պաշտոնական արդյունաբերության մեջ։ Մեր ուժերը միակ լիարժեք բանակն են եվրոպական մայրցամաքում, մենք պետք է ավելացնենք ներդրումները, որպեսզի պատրաստ լինենք բարձր ինտենսիվության հնարավոր զինված հակամարտությանը, որը կարող է սկսվել մեր մայրցամաքում, ասել է Էմանուել Մակրոնը։ Մեծ յոթնակի երկրները պատրաստակամություն են հայտնել ուժեղացնել ճնշումը Ռուսաստանի վրա, այս մասին ասվում է կառույցի նախարարների հանդիպման արդյունքներով Գերմանիայի արտաքին քաղաքական գերատեսչության հրապարակած հայտարարության մեջ։ Տեսակոնֆերանսի արդյունքների համաձայն կողմերը միակարծիք են եղել, որ կիրառվող պատժամիջոցները էական ազդեցություն են ունեցել Ռուսաստանի տնտեսության վրա, նշված է հաղորդագրության մեջ։ Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում քվեարկության չի դրվի Ռուսաստանի ներկայացրած նախագիծը, որով կոչ է արվում Ուկրաինայում օգնությունը հասանելի դարձնել և քաղաքացիական անձանց պաշտպանել։ Պատճառն այն է, որ մակում Ռուսաստանի ներկայացուցիչը մեղադրել է արևմտյան երկրներին այդ միջոցառման դեմ աննախադեպ ճնշման համար։ Մակու Միացյալ Նահանգների դեսպանը հակադարձել է, միակ մարդիկ, որոնք այստեղ ճնշումներ են գործադրում, ռուսներն են, և նրանք այլ կերպ չեն էլ կարող վարվել, եթե ցանկանում են, որ ինչ-որ մեկը սատարի իրենց։ Արդեն 3 շաբաթից ավելի Ռուսաստանի դեմ պատերազմ մղող Ուկրաինան Թուրքիային առաջարկել է անվտանգության երաշխավոր դառնալ։ Այս մասին ուկրաինացի պաշտոնակից Դմիտրի Կուլեբայի հետ բանակցություններից հետո հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Նրա խոսքով Կիևը ցանկանում է, որ Թուրքիան ևս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամների և Գերմանիայի հետ դառնա անվտանգության երաշխավոր, եթե պատերազմող կողմերը հասնեն համաձայնության։ Թուրք նախարարը հայտարարել է, որ նախորդին Մոսկվայում ռուս գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ժամանակ քննարկել է այս հարցը, և Ռուսաստանը դեմ չէ այս առաջարկին։
Кулебаи хет хандипуме нашенк каецеле Львовум, Украина и Артгорц нахараре хайтараре вор барцрен гнатум, Туркей мишнортакан аракелюцюне, айз хакамартуцян меч. Нангецеле нае вор Украинан патрасте ашхаттелу диванагитакан болор хартактерум, Русастани агрессиин верчтенелу непатаков. Украина и Нахага Владимир Зеленский Хивандануцум Айцелеле Минтаники Вори Антамнера Видавор Велейн Ворзель Бенакабайрит Старанман Жаманак Нахага Найцелеле Наев Ирпенум Спанвац Американцы Лерагрох Фаверагрох Брент Реной Видавор Валортин Ев Киеви Айл Бенакишнери. Рапараквас Тесанютум Еревуме Вор Ертасар Тахчика Теснелов Нахагахин Анаканкалие Галис Ев Хузвум Иск Авелиуш Нешуме Вор Тикток Сосанцум Болор Наджакцумен Зеленский Скун Ефнера Массине Хосум. Гравелек ТикТока Катакеле Зеленскин. Доброго дня. Доброго дня. Привет. Як справа? Ради бачити. Боже. Катя в шоці. Ну, сонце, ну ти що? Нам піти чи можемо тут? Да ладно, що у нас? Тримайтесь. Нам всім не просто. Мы все правильно делаем. Тиктоки все поддерживают. Так? То, что мы оккупировали тикток. Все правы. Все правы. Доброго дня. Доброго дня. Да, не спокойно. Не почуваете. Вам все подружились. Слушайте, військовий службовий. Хочу подружить. Наказ головнокомандувача. Пожалуйста, руку ставьте. Да не вставайте. Я сам. А сколько вы поранення грудной клетки? Положение перелома ребер. Розрізничні частки правої легені, надану допомогу. Почуваєте, доброго дня. Це цивільна людина, директор приватного зоопарку, умовно кажучи, і ветеринар. Постраждали всі звірі під готовленням, на жаль, але він спасся. Водій того самого журналіста. Вітаю. Все добре, сьогодні вже хоч відпускаємо, вже він випускав. Подовжуйте. Украина и Жоговурта Ев Нахага Владимир Зеленский Гадарнан Хавагуцян Нобелян Мрцанаки Хавакнортнер Асфуме Мрцанаки Комитеи Кайкум Тегадерват Хайтара Руцян Меч. Нахадзе Руцян Хандесен Екель Нахадзе Руцян Пне Европа Синахкин Ев Нерка Хавакакан Корцичнер. Чапония и Караварцуна Норд Паджамиджоснере Мценум Русастанян Казмакерпуционери Ев Маснавор Анзанс Накатмамп Украина и Шур Стехцват Зиравичаки Пачаров Норд Паджамиджоснере Каверабирен Таснахинг Маснавор Анзи Ев Инне Казмакерпуциан Маснавропес Артгорц Нахарцан Паштонакан Неркайцуцич Мария Захароваин Ев Русакан Хоштор Айлен Керуционери Итеп, Австралиян Ирертин, Паджамиджоснер, Кагирари, Тастамек Банкери, Ев, Ерку, Рус, Цернаркатерери, Некатмамп. Хайстани Педиакамутнери, Комитет Интеракуционной Тарацел, Те Аркельвеле, Русастани, Стаса, Хазар, Амене, Долдара, Геразанцох, Канхик, Артаржуйти, Ев, Артаржуйто, Вартайтвац, Финансакан, Горцикнери, Артахануме. Аркелька Тарацфуме, Ев, Етаме, Еркернери, Враев, Калоге, Хантинер, Харуцель, Хайкакан, Бизнеси, Хамар. Хайстан 82-րդ է Երջանի Գերկրների համաթվում զեկույցն ամեն տարի կազմում է ՄԱԿ-ի կայուն զարգացման լուծումներ գտնելու ստորաբաժանումը։ 5-րդ անգամ անընդմեջ աշխարհի ամենաերջանի Գերկրների ցուցակը գլխավորում է Ֆինլանդիան։ Գնահատվել է աշխարհի 146 երկիր և ամենադժբախտ երկրները համարվել են Աֆղանստանն ու Լիբանանը։ Մշտապես եղեք տեղեկացված, ծանոթացեք տեղական և միջազգային իրադարձություններին, դիտեք օրվա հրատապ լուրերն ու վելուծությունները առաջինով։ Վերջին լուրերն իմացեք առաջինը, բաժանորդագրվեք մեր YouTube-ի, Facebook-ի և Telegram-ի էջերին։
Եվ վերջում աշխարհը 33 մետրանոց սրթիռներ է կառուցում, մենք արձան բազմաթիվ քրեական գործերով որպես մեղադրյալ ներգրաված գործարար Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությունը մտել է գործնական փուլ։ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի մրցութային հանձնախումբն ամփոփում է ներկայացված նախագծերը։ Բազմաթիվ հեղինակներից ընտրվել է 21 քանդակագործ, որոնց հետ շարունակելու են հետագա աշխատանքները։